Ամանորյա տոները մոտենում են, իսկ անտարտնտեսությունում ուժեղացում է հսկողությունը։ Եղևնիների ապօրինի հատում նարքելելու նպատակով Հայաստանի անտարային տարածքներում արդեն իսկ կազմվում են շուրջօրյա հերթապահության գրաֆիկները։ Անտարապանները օր ու գիշեր հսկելու են, որպեսզի եղևնիների և սոճիների ապօրինի հատումներ չլինեն։ Ապօրինաբար հատված յուրաքանչյուր 1 փշատերևի համար օրինազանցները կտուգանվեն նվազագույն հաշվարկով շուրջ 75,000 դրամի չափով։ Ծառահատումները կանխելու նպատակով սահմանվում է շուրջօրյա ուժեղացված հսկողություն, կազմում են հերթապահության գրաֆիկներ և իրականացվում է ավելի շատ, ավելի ինտենսիվ շրջայցներ և, ինչպես նշեցի, հսկողություն, որպեսզի կարողանանք կանխենք։ Լոռու մարզի անտարային տնտեսությունները 7-ն են, որոնք միասին զբաղեցնում են 101,212 հեկտար տարածք։ Կուգարքի անտարտնտեսության տնօրենի խոսքով այստեղ եղևնիներ գրեթե չկան, փոխարենը շատ են սոճանիները, որոնք դեռ սովետական տարիներին բերվել, հարմարացվել են մեր կլիմային և ստեղծվել են արհեստական անտառներ։ Սոճիների արհեստական անտառները և տնկարկները կազմում են անտարտնտեսության 20%-ը, մոտ 2,300 հեկտար։ Սոճանիները հաճախ են օգտագործվում ամանորյա եղևնու փոխարեն, ինչը խոցելի է դարձնում ծառատեսակի պահպանում։ Շատ լավ ընտելացել են մեր պայմաններին, դրանք ուրեմն շատ չորադիմացկուն, հողի նկատմամբ ոչ շատ պահանջկուն, ցրտադիմացկուն ծառեր են և առաջք են ընկնում առանձնահատուկ բարձր ուրեմն թթվացնի արտադրությամբ, առողջարարությամբ իրենց։ Ըստ պատասխանատուների, տարեստարի սոճանիների ապօրինի հատումները նվազել են, նախորդ տարի գրանցվել է միայն 5 դեպք։ Ըստ մասնագետների, սոճանին համարվում է թանկարժեք ծառատեսակ և համապատասխանաբար ապօրինի ծառահատման դեպքում տուգանքի չափը ևս բավականին մեծ է։ Եթե մինիմալ գներով հաշվենք, ստացվում է, որ 1.8-ից 12 սանտիմետր տրամագծով հատված ծառի համար ապօրինի հատողը պետք է տուգանվի մոտ 72,500 դրամ մինիմալ գներով դա հաշված և արդյոք իմաստունի անել ապօրինի հատում, եթե կարող է շուկայից ձեռք բերել շատ ավելի էժան գներով եղևնի։ Շուկայում արդեն իսկ ներկայացված են տարբեր չափի, տեսքի և որակի արհեստական եղևնիներ, որոնց գները սկսում են 1500 դրամից և հասնում 55,000-ի։ Բնակիչներն արդեն իսկ սկսել են ամանորյա նախապատրաստական աշխատանքները։ Լորեցիների մեծ մասն էլ ամանորի նախընտրում է տանը ունենալ արհեստական եղևնի, համենայն դեպս այդպես են նշում։ Չանենա վնաս չենք ուզում տանք, արհեստականը կարելի։ Արհեստական, որովհետև արհեստականը ավելի գեղեցիկ է, համել տանը լավ է տեղավորվում։ Արհեստական, որ բնությանը չվնասենք։ Բնականը ես կողմ չեմ, բայց ես միշտ ասենք նախընտրում եմ, որ ասենք է բնակ։ Ընդհանրապես արհեստական ենք օգտագործում, այդպես ավելի ճիշտ է։ Աման մի 3 օրվա պատճառով ես նա պեչի բնական երևնիները տենց կտրատել չասնեն։ Արհեստական։ Իսկ ինչի արհեստական։ Որովհետև ափսոս է, բնականը մենք անտարից բերենք 2 օրվա համար, պիտի դուր դենք ցենք, ավելի լավ արհեստական վերցնենք, մի քանի տարի օգտագործենք։ Ըստ Գուգարքի անտարտնտեսության տնօրենի, ապօրինի հատումներն իրականացում են հիմնականում անչափահասները։ Այդ ամենը կանխելու համար անտարտնտեսությունից հորդորում են դաստիարակչական աշխատանքներ տանել երեխաների հետ և չխրախուսել գնելով ապօրինի հատած եղևնիներն ու սոճանիները։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։